Նախորդ նստաշրջանում մեր մի բացառիկ փոփոխություն էինք նկատել, ՀՀ խմբակցության առաջնորդը լքել էր ամենաշատ բացակայող պատգամավորների տասնյակը, որը 8 տարի շարունակ գլխավորում էր։ Հիմա նորից վերադարձել ենք նախկին օրինաչափություններին, գումարման ամենաշատ բացակայող պատգամավորը Գագիկ Ծալուկյանն է և ընդհանրապես նստաշրջանի ամենաշատ բացակայացների հնգյակում 4 ԳՀԿ-ից են, 1-ը իր քայլից, բայց հագերի պատճառով իզ ամցակրթում է եղել պատգամավորը։ Ասեմ, որ նախորդ նստաշրջանում մենք խնդրի էինք բախվել, մեզ մոտ այսպես ամենաշատ բացակայացների տասնյակում հայտնվել էին ամենաշատ գործուղման մեկնած պատգամավորները, քանի որ COVID-ի պատճառով խորհրդարանում գործուղումներ գրեթե չեն եղել, նորից բացակայություններ այսպես եկել են իրական մաքուր վիճակի։ Այո, դու դիրավասի եք, նախորդ փուլերում արդեն պարոն Ծալուկյանը ուրեմն դուրս է եկել են բացակայությունների շարքից, բայց այս COVID-ի պայմանում, դա պայմանավորված է տարիքային ռեժիմով, դա միայն պարոն Ծալուկյանը չէ, այսինքն ազգային ժողովում այդ ռեժիմը սահմանված է, ովքեր որ գտնվում են որոշակի տարիքի բարձր սահմաններում, կարող են դիմել ազգային ժողովի նախագահին և դիմումով արդեն չմասնակցել, այսինքն սա պայմանավորված է միայն պարոն Ծալուկյանի չիքան տարիքով պատանավորը, որոնց համար դա հարգելի է համարվում։ Այսինքն պարոն Ծալուկյանը դիմել ազգային ժողովի նախագահին, ուրեմն ես էլ չգիտեմ դրա մասին, բայց ասում եմ, այսի ռեժիմը, այսինքն ստերիլիտին այդ բացակայությունը դրան է կանխատեսված։